Noramar Hamanki dăproțit în orenii întruțiune, ieri clor, anca metapalvum. Hortinistin, Hertakan, anca în bața caen, Hamanka Petaranie, Mars Petaranie, Nercațuțișnere, Cartuțian, Chituțian, Mășacuitiev, Sportin, Ahararuțian, Nercațuțice, Ovais, anca masnac, Sumernistin, Hamaroren, Rajarbet, Parzabanel, Gorzen, Kennedy, Pahavatska, Poharena, Hortin, Ahagane, Nercațum, Stehtvați, Davichaka. Vei nașort mărturisitul Chiriacanatzav, am citat neotine relibatul camerunei, care este pătrarviev, că vorum cei incapabili de nașarăți am nercați ce cer nercaiatel, așa vor nașarăți am nercați ce nercaiatel, băieți arten că vorum dar cel cei incapabili, iev arten mecel întrelu, nărăvoriți un ciunenk, arten petke nșanac nimerita norena. Նորտը նորենին պետք է նշանակի փոխվարչապետը, համայնքա պետրանի և մարս պետրանի գործելը ոչը ոչ միայն ուսուցիչների, այլև ծնողների համար է տարօրինակ, միտում են նկատում։ Ինչի համար մարս պետրանից ու մյուսը, թեկուս մեն համայնքա պետրանից ներկայացուցիչ չի եկել, ինչի համար, դրա հարցի պատասխանը ով պետք է տա, ինչի համար չեն ներկայանում, ինչ կա միտունավոր, ինչ պահա, որ նշանակի իրանց ուզած մարդում։ Տնորենը համարում է, որ դեռ շատ անելիք ունի և իրեն չի սպառել, սակայն դեմ չէ հեռանալ, միայն թե օրինական ճանապարով։ Տեսնելով, որ ունեմ համայնքի աջակցությունը, ծնողների և աշակերտների աջակցությունը, պայքարելու եմ մինչև վերջ։ Ինչ գործիքա կազմում։ Եվ իրավական, եւ դատական ճանապարով միտումնավոր տապալելու համար մրցույթ։ Դպրոցի աշակերտներն ու ծնողները պահանջը հստակ են դրել, եթե Ծովինար Գալստյանը հեռանա, չեն մասնակցելու դասապրոցեսին։ Ասում են, մինչև վերջ պայքարելու ենք, որպեսզի արդարությունը վերականգնվի։ Բոլորով երեխաներով պետք լինենք մինչև վերջ մեր ծնող ընկեր Գալստյանի կողքին կլինենք, ու լինելու ենք, թող ոչ մեկ չկասկածի, մինչև վերջ մենք ընկեր Գալստյանի հետ ենք։ Բոլորս եկել ենք, որպեսզի աջակցենք իրան ու թող ինքը մտածի, որ մենք իրա թիկունքին կանգնացենք ու իրան շատ ենք սիրում։ Այնուհետև հավաքվածները որոշեցին բողոքի ակցիա կազմակերպել համայնքապետարանի դիմաց, պահանջում էին հանդիպում համայնքապետի հետ, սակայն նա արձակուրդի մեջ էր, ցուցարարների հետ փորձեց բանակցել համայնքապետարանի աշխատակազմի ղեկավարը, սակայն ապարդյուն։ Թեկուզ ինքը արձակուրդ է, եթե իր գյուղում խնդիր կա, ինքը պետք է գա հասնի։ Էպիկենտրոնի հետ զրույցում համայնքապետարանի աշխատակիցը ասաց, ինքը պատասխանատու է միայն իրենց ներկայացուցչի համար, պատճառաբանեց, թե ինչու նա չի ներկայացել խորհրդի նիստին։ Խորհրդի ներկայացուցիչը մեր կողմից համանքի ղեկավարի տեղակալն է, համանքի ղեկավար արձակուրդի մեջ է, ինքն էլ այսօր հրատապ հարցեր առաջացել է մեր ճանապարհների սուբյեկցիոն ծրագրերի հետ, գնացել է տարածքային կառավարման նախարարություն։ Հետո արդեն բողոքի ակցիան տեղափոխվեց մայրաքաղաքի Երևան, կառավարության շենքի դիմաց, այստեղ էլ պահանջում էին հանդիպում վարչապետի հետ։ Ուզում ենք թող վարչապետը դուրս գա, թող նա մեզ բացատրություն տա ու հասկանանք, արդյոք նա տեղյակա ինչ ա կատարվում իր մարզում։ Ցուցարարների պահանջն այստեղ նույնպես չբավարարվեց, ողոքի ակցիայի մասնակիցներին մի տարբերակ էր մնում, նամակ ուղել վարչապետին ակնկալիքով, որ արդարությունը կվերականգնվի։ Վաչիկ Գրիգորյան, Ալեքսանդր Կիրոյան, Էպիկենտրոն։